Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Օրհնյա լինի մեր Տերը, սիրելի քույրեր, եղբայրներ, այս տարվա մեր վերջի կիրակին է, ոնց որ ասեցինք, տիրոջ ներկայության մեջ հավաքված, օրհնենք տիրոջը, գովենք, մեծարենք, և միշտ մեր սիրտը պատրաստ լինի տիրոջ ներկայության մեջ գալուց ուրախանալու, սիրելիներ, որովհետև շատ մեծ բան է, որ մենք գալիս ենք տիրոջ ներկայության մեջ, և ամեն մեկս էլ փորձարել ենք, ինձ թվում է, որ մենք առանձնանում ենք աղոթքի, առանձնանում ենք տիրոջ ներկայության մեջ, տեսնում ենք մեր սրտի մեջ այդ ուրախությունը, որ անկեղծ Աստծո հետ առանձնանում ենք։ Տարին վերջանում է, մենք ամեն մեկս վստահ ենք, որ ամփոփելու ենք մեր կյանքը, հետ ենք նայելու մի պա, ինչ ունեցանք, ինչ չունեցանք, ինչ ձեռքբերումներ ունեցանք, ինչ կորուստներ ունեցանք, բայց մի հատ բան էլ կա, որ մենք շատ հաճախ չենք քնում մեր կյանքը, հետ չենք նայում։ Տեսեք, մի օրը օրվա վրա անցնում է, մենք չենք հիշում անցած օրը ինչ եղավ, հիմա տարեվերջ է գալի, ուզում ենք երբեմն հիշենք, բա ամբողջ տարվա մեջ ինչ էր եղել, մեր գրքով ինչ էր անցել, բայց վստահ եմ, եթե լուր մնանք, գնանք Աստծո առաջ անկեղծ, Աստուն աղոթելով գնանք այդ մենիկ պահին, այսպես ասած, Աստված շատ բաներ ցույց կտա մեզ, կհայտնի մեզ, և մենք կարանք մեր կյանքը վերհիշենք, և իրոք, եթե Աստված բաներ մեզ ցույց կտա, մենք անկեղծ մեղագանք, և եթե բաներ էլ ցույց կտա մեր կյանքում, հաճելի բաներ, այդ փառքը մենակ տիրոջը վերաբերենք, իմանանք, որ իրա շնորհքն ու ողորմությունն է, որ մենք հասել ենք այդտեղ, սիրելիներ։ Այսօր շատ կարճ մի պատգամի մասին եմ խոսելու, շատ կարճ, որ գտնվում է Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 4-րդ համարի մեջ, որ կընթերցեմ քիչ հետո ձեզ համար։ Շատ է ես թեմայի շուրջ մտածում, որ ասում է, տարեվերջը, Տեր Աստված, ինչ ես ուզում, որ ես խոսեմ, ինչ ես ուզում, որ ես իմ քույր եղբայրների հետ միասին մտորեմ։ Եվ ճիշտ էս համարը սրտիս մեջ դրվեց, որ ուզում եմ ձեր հետ բաժնեցեմ։ Ուրեմն Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 4-րդ համարը, Տերը ասում է, Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Միայն ձեր անձերի շահը մի փնտրեք, հապա ամեն մեկը իր ընկերոջինն էլ թող փնտրի։ Հետաքրքիր Աստծո խոսքը ասում, ասում է, միայն ձեր անձերի շահը մի փնտրեք։ Մենք ամեն մեկս մարդիկ ենք այստեղ նստածներս, և ունենք մեր շահերը, սիրելիներ, անձնական շահերը։ Ես չեմ ուզում քաղաքականության մեջ մտնել, բայց տեսեք մի վատ երևույթ, որ մենք չգիտենք ինչ է ազգային շահը, ինչ է պետական շահը, ինչ է անձնական շահը, հա, այսպես կարծես թե լղոզված վիճակ լինի մեր մոտ, և եթե մի բան ինձ չի հասնում, մի բանից ես տեղյակ չեմ, ուրեմն սկսում եմ նեղ սրտվել և սխալ մտածել, սխալ ապրելակերպ ունենալ, հա, հիշում եմ ես COVID-ի օրերն էր, և կհիշեք պետությունը գրեթե բոլոր ուղություններով ինչ-որ լուծումներ էր առաջարկում, որ հասարակական կազմակերպություններ, խմբեր, անհատներ, անապահովներ և այլն ինչ-որ ձևի հատուցումներ ստանային, այդպես մի բնագավառի մեջ էի, որ այդ բնագավառը կարծես թե անտեսված էր, դեռ շատ նեղ սրտվեցի, հիմա զանգեցի այդ ընկերության, ասում եմ, լավ, ամեն մեկին օգնում եք, բայց ոլորտը անտեսված է մնում, ասես կներեք, էլի, հիմա ինչը որ ձեզ չի հասնում, մյուսինը հասնում, ուրախ եղեք, էլի, հիմա այս է վիճակը։ Ու ես շատ ամաչեցի, ճիշտ ասած, ասեցի, ոնց թե, բայց ինչ չի հասնում, այն մեկին է հասնում եւ այլն, ես տեսա, որ իրոք ամեն մեկս այսպես շահեր կարանք ունենանք, հիմա ինձ լավ չեղավ այդ պահին, բայց իմ կողքինին է լավ լինում, ես ուրախ լինեմ։ Այսօր մի շատ վատ երևույթ չէ, տեսեք, նոր տարի է մոտենում, մարդիկ եղան, արտահայտվում են, գնանք այդ տոնածառի լույսերը, տոնածառը վառենք, հրկիզենք, ինչի համար։ Ես նայում եմ իմ ակնոցներով, բայց հենց նայենք երեխաների աչքերով, ինչքան երեխաներ են ուրախանում։ Այն ինչը, որ մեծը տխրության մեջ է արժի, որ երեխուն էլ ստիպենք, որ ինքն էլ մեր հետ տխրի։ Բաներ կա այդ երեխեն իրա մանկական աշխարի մեջ կարել չվերականգնի։ Եվ ես տեսա, որ քրիստոնյաներից մեջ էլ, մենք շատ հաճախ կարծես թե այսպես էգոիստական ենք ապրում, բայց Աստծո խոսքը տեսեք ինչ է ասում, մի քանի համարներ պիտի ընթերցեմ։
Ասում եմ միայն ձեր անձերի շահը մի փնտրեք, հապա ամեն մեկը իր ընկերոջինն էր։ Ինչ է շահը։ Շահը սա կարիքա, որ ես պետք է իմ ընկերոջ մեջ տեսնեմ եւ փորձեմ այդ կարիքը ես էլ լրացնեմ։ Իմ ընկերոջս ձեռք մեկնեմ, ինչ որ բանով, ես չգիտեմ ինչը։ Առաջի Կորինթացի 10-րդ գլուխ 24-րդ համարը նմանատիպ մի բան է ասում։ Ասում է՝ «Միայն ձեր անձերի օգուտը մի փնտրեք, հապա ամեն մեկը իր ընկերոջն էր»։ Ուրեմն տեսնում ենք միտեղ Աստծո խոսքը ասում է՝ «Շահը մենակ ձեր մի փնտրեք»։ Մյուս տեղում Աստծո խոսքը ասում է՝ «Մենակ ձեր անձերի օգուտը մի փնտրեք»։ Այստեղ չկա մարդ, անկեղծ եմ ասում, ինձանից սկսած, որ մենք չիմանանք մեր օգուտը որն է, թեպետ շատերը կան, իրանց օգուտն էլ չգիտեն որն է, հա, էս էլ կա։ Լավ էլ մենք գիտենք, բա ոնց է, մենք չենք ուզում մեր կողքինի օգուտն էլ փնտրենք։ Տիրոջ խոսքն ասում, ձեր կողքինի օգուտն էլ փնտրեք, հա, մենակ ձեր անձերինը մի փնտրեք։ Օգուտը ինչ է։ Ինչը իմ համար շատ լավ է, այդ լավը նաև կամենամ իմ ընկերոջը, որ դա էլ իրան օգուտ լինի։ Գաղատացի 6-րդ գլուխ 2-րդ համարը ասում է՝ «Իրար նեղություն կրեցեք եւ այնպես Քրիստոսի օրենքը կկատարեք»։ Իրար նեղություն կրեք։ Մենք քրիստոնյաներով տեսեք Տերն է ասում, ասում է՝ «Իրար նեղություն կրողներ լինեք»։ Եթե ես գիտեմ իմ եղբայրս, քույրս նեղության մեջ է, դժվարության մեջ է, Տերը ասում է՝ «Գնա այդ նեղությանը դու էլ մասնակից ավի, գնա այդ նեղությանը դու էլ հաղորդեղի, օգնի իրան, այդ նեղությունը դու էլ գրի քո վրա»։ Մենք այսօր էլի ամփոփում ենք տարին, այսպես ինձանից սկսած հատուկ մեղա եմ գալիս, որ շատ-շատերին չեմ կարողացել գնալ ժամանակին կամ ճիշտ ձևով իրան նեղության ժամանակ օգնեմ, օգտակար լինեմ, իրա կողքը կանգնեմ թեկուս, հա, եւ տա Աստված, որ մենք ամեն մեկս կարողանանք ավետարանի այս խոսքը պահենք սիրելիներ, ասում է՝ «Իրար նեղություն կրեցեք»։ Այս կարողները մենք պետք է լինենք։ Մենք վերջի ժամանակների մեջ Տիրոջ խոսքը ասում է՝ «Հեշտասեր քրիստոնյաներ են լինելու», բայց մենք այդ դասին չդասվենք, մենք չվազենք հեշտին, չվազենք այն ամենա հեշտ գործին կամ հեշտ ծառայությանը, ապա գիտակցաբար նվիրվենք դժվար ծառայությանը, քայլ անենք Տիրոջով նեղություն ունեցող մեր քրոջը եղբորը օգնելու համար։ Ռոմեացիների թուղթ 15-րդ գլուխ 2-րդ համարը ասում է՝ «Մեզանից ամեն մեկը շինության համար իր ընկերոջը հաճելի թող լինի բարի բաների մեջ»։ Ինձ սքանչել է, ասում է՝ «Մեզանից յուրաքանչյուրը ամեն մեկը շինության համար իր ընկերոջ հաճելի լինի բարի բաների մեջ»։ Տեսեք, Տիրոջ խոսքը մեզ հորդորում է, որ մեկս մեկիս շինության համար իրար օգնողներ լինենք։ Բայց մենք շատ հաճախ շինելու փոխարեն ինչ ենք արել, մեկս մեկիս կոտրել ենք, թևաթափ ենք արել, չէ՞, մեկս մեկիս նեղացրել ենք, թող Տերը մեզ ողորմություն անի, սիրելիներ։ Եվ այս շահի հարցը, ոնց որ կարդացինք բնաբան խոսքի մեջ, Ֆիլիպեցիների թուղթ, «Միայն ձեր անձերի շահը մի փնտրեք, հապա ամեն մեկը իր ընկերոջինն է»։ Երբ որ ես սկսում եմ փնտրել ընկերոջը շահը, ես սկսում եմ ծառայել։ Ահա այստեղից առաջանում է նաև մեր ծառայությունը։ Այն մեծ բանը, ինչը որ Տերը արեց, երկնքի փառքը թողեց, իջավ, խոնարհվեց եւ ամեն մեկիս ծառան դարձավ։ Ծառայեց մարդկանց, ծառայեց առաքյալներին։ Ահա սա է նշանակում իրական ծառայությունը, երբ որ ես ձգտում եմ, քայլ եմ անում, որ իմ ընկերոջ օգուտը փնտրեմ, իմ ընկերոջ շահը փնտրեմ։ Եվ այս շահը փնտրել է, ես ուզում եմ սիրելիներ, այս տարեվերջից առաջինը սկսենք մեր ընտանիքների մեջից, գիտեք։ Երբեմն ընտանիքներ կա, մենք տեսնում ենք, մենք իրար ծառայացնում ենք, դիմացինի շահը, դիմացինի օգուտը կարծես թե չենք փնտրում, մեզ լավ լինի, մեզ մենակ օգուտ լինի։ Գիտեք, այտենց ընտանիքներ տեսել եմ, երբ որ կինը հատուկ դերասանություն է արել, որ ամուսնուն ծառայեցնի, իբր վատ եմ, լավ չեմ ազգում, այս խեղճ մարդներ հելում ամեն բան անում է, ձև է գտե մարդուն շահագործելու, կամ նույնը հակառակը։ Բայց մեր քրիստոնյաներիս համար պետք է այսպես չլինի։ Ոնց պետք է լինի, սիրելիներ, կամ ընտանիքներ կա, ջայել հարս է գալի ընտանիք, կիսուր, չէ՞, ճիշտ եմ ասում, տղու մաման կիսուրն է, չէ՞, հա, կիսուր ասում է՝ հարս է եկել, թող հարսը սկսի իր գործը, ինչ կա անի։ Բայց կիսուր մայրիկ ջան, դու էլ ձեռքիդ հետ
Մենակատես մինա է, դու էլ օգնի, թող քո հարսը ջահել մնա քո տղու համար, ուրախ լինի, լավ ա թե վատ։ Եվ ես տեսակ սենց գաղափարներ կա, որ ինչը որ քրիստոնեական չի, սկսում ա մեր ընտանիքները կրծել, քայքայել սիրելիներ։ Բայց Տիրոջ խոսքը ասում է, միայն ձեր անձերի շահը մի փնտրեք։ Այո, ես իմ ընտանիքի մեջ դժվար տեղերը ծառայություն վերցնեմ իմ վրա։ Իմ ընտանիքի մեջ ոչինչ այդ նեղությունը ես կրեմ, թող իմ երեխեն հասկանա, բայց այնպես չկրեմ, որ երեխես ապերախտ մեծանա, այլ և կրեմ այդ հոգսը, և նաև Աստծո խոսքով խրախուսեմ, որ իմ երեխեն էլ սովորի այդ ճանապարհով գնալ։ Սա շատ կարևոր է։ Ես ուզում եմ Աստծո խոսքից, սիրելիներ, միասին ընթերցենք շատ հետաքրքիր երկու տեղ։ Առաջինը Ելից գիրք, 32-րդ գլուխ, 9-14 համարները։ Դուք հիշում եք, Իսրայելին Աստված Եգիպտոսի երկրից հանում ա դուրս, և ճանապարհին գիտեք, Իսրայելը, երբ որ Մովսեսը բարձացել էր Աստծո մոտ լեռան վրա, տեսնում ենք, որ Իսրայելը ինչ ա անում, սկսում ա կուրկ շինել, ձուլում ա մի կուրկ և սկսում ա պաշտել, երկրպագել, այս կուրկը մեզ հանեց այդ երկրից, և ինչ ա լինում, խոսակցություն է, որ Մովսեսը գալիս տեսնում է։ Ուրեմն 32-րդ գլուխ, 9-րդ տնից։ Եվ Տերը ասաց Մովսեսին. Տեսնում ես, որ այս ժողովուրդը խստապարանոց է։ Շատ ա լինում, որ կարդում ենք Իսրայելին, ասում ա խստապարանոց, ինչի այդպես սիրելիներ։ Անապատի մեջ, ամեն օր, մենք մտածում ենք, ասում ենք, մենք ատենց չենք, մենք ուրիշ ենք, Իսրայելը, Իսրայելի նման չենք, բայց մենք Իսրայելից էլ վերան ենք այսօր։ Տեսեք, ամեն օր ցերեկը տեսնում են ամպիսյունը, որ Աստծո ներկայությունն էր իրանց առաջնորդում, ամեն երեկո տեսնում են կրակեսյունը, որ տաքացնում էր անապատում, լուսավորում էր, առաջնորդում էր, որ Աստծո ներկայությունն էր, բայց այս իսրայելացիք նորից ինչ արին, կուրք են ձուլում։ Ոնց ա լինում, որ Աստծո այդ հրաշքների անմիջական ներկայության մեջ մարդը նորից մեղք ա գործում, սիրելիներ։ Եվ Տերը ասում ա Մովսեսին. Տեսնում ես, որ այս ժողովուրդը խստապարանոց է, թող որ իմ զայրութով կոտորեմ նրանց, և քեզ մեծ ազգ դարձնեմ։ Ասում ա թող այդ բոլորին վերացնեմ, Մովսես ջան, քեզ զրոյից, այսպես ասած, հա, նոր ազգ հանեմ։ Եվ Մովսեսը աղաչեց Տիրոջը, իր Աստուն ասելով. Տեր, ինչու ես այդպես խիստ զայրանում քո ժողովրդի վրա, որին քո մեծ զորությամբ ու հզոր բազուկով դուրս բերեցիր եգիպտացիների երկրից։ Տեսնում ենք բարեխոսությունը Մովսեսի իր ժողովրդի համար։ Այնպես չլինի, որ եգիպտացիները, որոնց միջից հանեցիր մեզ, ասեն չար մտադրությամբ դուրս բերեց նրանց, որպեսի լեռների վրա կոտորի և ջնջի նրանց երկրի երեսից։ Մի զայրացիր, հրաժարվիր քո ժողովրդին չարիք պատճառելուց, հիշիր քո ծառաներ Աբրահամին, Իսահակին ու Հակոբին, որոնց քո անունով երդվեցիր, խոսեցիր նրանց հետ ասելով, երկնքի աստղերի չափ պիտի բազմեցնեմ ձեր սերունդը, և այն երկիրը, որ խոստացար տալ նրանց զավակներին, թող հավիտյան տիրեն դրան, և Տերը մեղմացավ ու նրանց չպատժեց։ Ինչ ենք տեսնում, սիրելիներ, ասում ա ամեն մեկը իր անձի շահը չփնտրի։ Հիմա Մովսեսին մնար, ես ասում եմ, եթե հանկարծ ես լինեի Մովսեսը, ըհը, ես քան բերեցի, ես մարդիկ էլի գնացե կուրք են ձուլում, իրոք Տեր Աստված խփի բոլորին, ջարդի, վերացրա, ոնց գիտես արա, բայց ինչ ա անում, Մովսեսը բարեխոսում ա Տիրոջը, իրան ինչ ա անում, մենակ իր անձի շահը չի փնտրում, ապա այդ ժողովրդին է, ասում ա Տեր ջան, և իրան էլ չի առանձնացնում ժողովրդից, բարեխոսում ա և Աստծո ցասումը իշնում ա և չի ոչնչացնում։ Ուրեմն տեսնում ենք Մովսեսի նման մեկը ոնց ա ինչ անում, իր կյանքը դնում, բարեխոսում, ասում ա Տեր ջան, մի վերացրա մեզ, ցասումը թող անցնի, ինչի թշնամիները մտածեն, որ դու մեզ բերեցիր անապատը, որ կործանես, թող հանկարծ այտենց չմտածեն, և բարեխոսում ա Տիրոջ առաջ։ Տեսեք, իրան որ մնար, շատ հեշտ էր իր համար առանձնանալ, բայց ինչ անում, մտածում ա իրանց, իր ընկերների շահի համար էր։ Եվ ես Մովսեսի օրինակը շատ լավ օրինակ ա մեզանից յուրաքանչյուրի համար, որպես քրիստոնյաներ, ես եկող տարվա մեջ, թող ես ծառայությունը, ես մեր անձերի շահը չփնտրելը, թող մեր բնաբան խոսքը լինի ամբողջ տարին ապրելու մեջ։
Տեսեք այսօր մեր ազգը ինչի է պարապտված։ Ամեն կուսակցություն իրա շահ ունի, ամեն մարդ իրա շահ ունի, ամեն խմբավորում իրա շահ ունի, եւ արդյունքում շահերը բախվում են իրար, եւ մեր պետական շահն է կործանվում, մեր ժողովուրդն է կործանվում։ Ոչ մեկս չենք ուզում դիմացինին էլ լավ լինի։ Սա ի՞նչ է, շատ վտանգավոր տեղ տանող մի բան։ Բայց ո՞ն է մենք, Աստծո անունը կրող քրիստոնյաներս, եկեք մենք այդպես չլինենք։ Մեր ընտանիքների մեջ, մեր հարևանների առաջ, այն աշխատատեղերում, որտեղ Աստված մեզ դրել է, մենք աշխատում ենք, մենակ մեր անձերի շահը չփնտրեն, մեր կողքիններին էլ հլնայինք։ Աղոթքով գնանք Տիրոջ առաջ, ասենք, Տեր, դու ցույց տուր, ինչ ձևով ես մարդկանց ծառայեմ, ինչ ձևով օգտակար լինեմ։ Մեր կողքի նեղյալներին, նեղության մեջ եղողներին տեսնենք, նկատենք, գնանք, հասնենք սիրելիներ։ Սա շատ կարևոր է մեր համար, ու շատ կարևոր ծառայություն է որպես քրիստոնյաներ, որ մենք Աստծո տեսանկյունով նայենք։ Վերջի համարը, որ պետք է կարդանք, Ռոմեացիների թուղթ, սիրելիներ, 9-րդ գլուխ, 3-րդ և 4-րդ տները, թերցեմ։ Պողոս Առաքյալի խոսքը, 9-րդ գլուխ, 3-րդ և 4-րդ տները, առաջի տնից կարդամ։ Ճշմարիտ եմ ասում Քրիստոսով և չեմ ստում, խիղճս է ինձ վրա վկայում Սուրբ Հոգով, որ մեծ տրտմություն կա իմ մեջ և անհատնում ցավ իմ սրտում, կուզեի ես ինքս նզոված լինել Քրիստոսից իմ եղբայրների, իմ ազգակիցների համար ըստ մարմնի, որ իսրայելացիներն են, նրանցն են որդեգրությունը, փառքը, ուխտերը, օրենսդրությունը, պաշտանմունքը և խոստումները, և նրանցն են նահապետները ըստ մարմնի, նրանցից է նաև Քրիստոսը, որ բոլորից վեր է, հավիտյանս օրդնյալ Աստված է, ամեն։ Պողոս Առաքյալ ասում է, կուզեի ես նզոված լինեի Տեր Աստված քո առաջ, մենակ իմ ժողովուրդը փրկվեր։ Հլը նայեք, ինչ մեծ անձնազոհության է գնում Առաքյալը, իրա անձի շահը չի փնտրում, ասում է, թող ես նզոված լինեմ, եթե կարելի ատենց լինի, բայց իմ ազգը փրկվի։ Սրանք են առաքյալները, սա է քրիստոնեական ընթացքը, սիրելիներ, որ մենք ցանկացած իրավիճակի մեջ մենակ մեր անձի շահը չփնտրենք, կողքինինն էլ, իմ քրոջն էլ, եղբորն էլ, սիրելիներ, և ի վերջո վերադառնանք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին, իր անձի շահը չփնտրեց, երկնքի փառքը թողեց, խոնարհվեց, մարմնացավ, մարմին առավ, եկավ մեր մեջ ապրեց, եկավ խաչելության պահը իր անձի շահը չփնտրեց, մտածեց մեր մասին, գիտակցաբար գնաց խաչի անարգ մահվանը, սիրելիներ, ու մեզ ազատագրեց։ Սա է մեր Տիրոջ պատարած մեծ սքանչելի գործը, և ուզում ա, որ իրա զավակներն էլ, մենք բոլորը սիրելի քույրեր եղբայրներ, կարողանանք այդ ճանապարհով ընթանալ։ Ուրեմն եկեք հիշենք, միայն մեր անձերի շահը չփնտրենք, ապա ընկերոջիններ։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, սա քրիստոնեական ծառայության հիմքն է, սա շարժիչ ուժ է ամեն մեկիս համար, որ մենք չնայենք դիմացինի, արժանիքին, այս մեկին, այն մեկին, մենք Քրիստոսի խոսքով այս ծառայությունը բերենք, մենք գնանք այդ քայլին, որովհետև Տերն էլ չնայեց, Տերը եկավ ամեն մեկիս, ամեն մի մեղավորի համար խաչի մահը հանձնարավ, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, մենք այս տարին պետք է ավարտենք, եւս մեկ անգամ խնդրում եմ, սիրելի քույրեր եղբայրներ, երբ որ առանձնանանք, ամեն մեկս իրոք մեր կյանքը քննենք Աստծո առաջ, ամեն մեկս մեր մեջից գիտենք մենք ով ենք իրականում, ով ենք իրականում մեր մեջից, առաջինը Աստծո առաջ, որովհետև Աստծո երեսից ոչ մի բան չենք կարա թաքցնենք, մենք գիտենք մենք ով ենք, մենք գիտենք հոգևոր կյանքի մեջ ուր ենք հասել, մենք գիտենք ինչեր ենք կորցրել, ինչեր ենք ձեռք բերել, բայց ամենակարևորը, քանի դեռ Տերը մեզ կյանք ա տվել, մենք այս կյանքը օգտագործենք իրա փառքի համար, մենք մեր կյանքերը շտկենք, և իրոք դառնանք Տիրոջ արժանի զավակներ, սիրելիներ, ծառայող քրիստոնյաներ դառնանք։ Եվ վերջում,
Ինչու համար շատ քրիստոնյաներ ուրախություն չունեն, սիրելիներ, ես այս վերջի ժամանակները շատ եմ մտածել, ես եկա նաև մի շատ կարևոր եզրակացության, որ այդ քրիստոնյաները չեն ծառայում. Այն քրիստոնյան, ով փոքր ծառայություն չունի Աստծո առաջ, հա, ծառայություն մի հասկացեք մեծ բաներ. Աստծո ասած փոքր բանը սիրով անելը սա մեծ ծառայություն է. Աստված ասի լուռ մնա, խոսա, գնա, նստի, վեր կաց, կարևորը տիրոջ ասածով անենք. Եվ այդ արված ծառայությունը մեզ մեծ ուրախություն ա բերում. Ամեն մեկս մեր սրտի մեջ գիտենք դա. Երբ որ Հիսուսի անունով մեկին մի բան ենք տալիս, տեսնում ենք դիմացինը ոնց ա ուրախանում, մեր սրտերն էլ ա ուրախանում, չէ, այդպես չի։ Երբ որ մեկին մի քարծր խոսք ենք ասում, հուսահատ մարդը կոտրված տեղից ոտքի ա կանգնում, ուրախություն ա գալիս մեր մեջ, սա ա սիրելիներ, եւ տիրոջ մեծագույն բանը սա էր, որ ինքը եկավ ծառայեց եւ ասեց իմ հետքերով եկեք։ Եվ ամեն մեկս, մեծ թե փոքր, աղջիկ թե տղա, կին թե տղամարդ, ահել թե ջահել, մենք կանչված ենք տիրոջը ծառայելու սիրելիներ, մեր վկայության խոսքով, մեր ապրելակերպով, մեր միջոցներով, մեր հնարավորություններով, այն ինչը որ Տերը մեզ տվել է, այդ ամեն ինչով պետք է Տիրոջը ծառայենք, սիրելիներ։ Եվ հավատացեք ու վստահեք, որ մեր կյանքի մեջ մեծ ուրախություն և սեր կգա Տիրոջ կողմից։ Տերը թող օգնի, զորացնի ամենքիս, սիրելիներ, և այս գալիք տարվա մեջ միշտ հիշենք Տիրոջ խոսքը, որ մենք չապրենք մենակ մեր համար, մենք չանենք այնպես, որ մենակ մեզ լավ լինի, այլ մեր կողքինին են, մեր սիրելի քրոջն ու եղբորը։ Եվ ի վերջո ամփոփելով Տիրոջ խոսքը ասում է. «Բարի կարեք բոլորին», ասում է, «նամանավանդ հավատքի ընտանիքին պատկանողներին»։ Առաջի բարիքը ես պետք է անեմ իմ սիրելի քրոջը, եղբորը, հա, հետո նոր այն դրսի մարդկանց, հետո նոր օտարի։ Սա Տիրոջ պատվերն ու հրամանն է։ Տեր օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։